ինձ համար ակնհայտ է, ես իմ ներդրումը որպես իրավաբան, որպես փաստաբան, որպես իրավապաշտպան, որպես հիմա պատգամավոր ունեցել եմ Հայաստանի եվրոպական ինտեգրացման ճանապարհին եւ շարունակելու եմ ունենալ։ Եվ ես Հայաստանի ապագան չեմ տեսնում այլ կերպ, քան եվրոպական միության հետ խորը ինտեգրված հարաբերություններ ունենալով, Տագրինի ասոցիացիան համաձայնագրի ստորագրման միջոցով հարաբերությունները ավելի բարձր մակարդակի տեղափոխելով, թե Տագրինի հետագայում եվրոպական միության իրավանդամ դառնալով, ես Հայաստանի ապագան այդ ճանապարհով եմ տեսնում։ Բազմաթիվ գնահատականներ տրվեցին, ես ուղղակի պետք է խոսեմ հետևյալի մասին։ Այդ նշվեց, որ պլատֆորմը ունիկալ է, նաև նշվեց, որ ինչ-որ հանրաքվեի մասին է խոսակցություններ գնում և սահմանադրությանը հում կատարվեց։ Ես պետք է նշեմ հետևյալը, որ պլատֆորմը ունիկալ է, նշված հայտարարություն ընդունելով և ընդհանրապես իր անցած ճանապարհով, բայց պլատֆորմը նաև ունիկալ է այլ առումներով։ Ինձ մոտ, որպես նախկին ՀԿ-ական մարդ, տպավորություն կա ստեղծված, որ և պլատֆորմը, և ընդհանրապես ՀԿ-դաշտը Հայաստանի Հանրապետությունում, ինքը ինչ-որ կերպ կտրված է մեր քաղաքացիներից։ Ինքը առանձին իր կյանքը, իր աշխարհը ունի, ինքը հավաքվում, քննարկում է տարբեր հարցեր, ասենք, նաև ես կոնֆերանս անեմ, ձեզ բոլորի թաբյան, դուք գաք ինքը կոնֆերանսին, հետո պարոն Բարսեղյանը կոնֆերանսանի, մենք գնանք պարոն Բարսեղյանի կոնֆերանսին, ու տենց մենք մեր մեջ ինչ-որ իդեաներ ենք փոխանակում, ինչ-որ բաներ ենք քննարկում, բան, բայց քաղաքացու հոգսերից կտրված ենք ըստ էության, և ըստ էության քաղաքացու այդ մեր շփումը իմ կարծիքով շատ վատ է ինչև այսօր, որովհետև եթե Հայաստանում կա գործող նման քաղաքացիական հասարակության պլատֆորմ, որը պետք է աջակցեր եվրոպական ինտեգրացման Հայաստանին, մենք պետք է ունենայինք մոտավորապես մի 60-70%-անոց բնակչություն, որը որ կողմ է արտահայտվում եվրոպական միության ինտեգրմանը, ասոցիացիոն համաձայնագրի ստորագրմանը, վավերացմանը եւ այլն եւ այլն։ Ինչը ես այսօր տեսնում եմ, որ մենք չունենք։ Դանում ես էլ եմ մեղավոր կարծում, բայց խնդիրը կա մեր հետեւյալում, թե ինչ պետք է անի պլատֆորմը այսու հետ։ Ես կարծում եմ, որ պլատֆորմը այսու հետ պետք է անի հետեւյալը, պետք է դուրս գա իր գրասենյակներից, կոնֆերանսների դահլիճներից եւ գնա սկսի մարդկանց հետ աշխատել, գնա սկսի մարդկանց ներկայացնել եվրոպական ինտեգրման պլյուսները, մինուսները եւ այն ինտեգրման, որը որ նոր ենք սկսում, որը որ ինձ համար շատ կասկածելի է, որը որ կարծում եմ ըստ էության ինչպես որ սկսվում է այդպես էլ ավարտվելու, այսինքն ինքը ավարտչի ունենալու, բայց ամեն դեպքում մեր հիմնական թիրախը դա քաղաքացին է, այսինքն մարդը, որը որ գրակվում է Հայաստանի Հանրապետության տարածքում, թե ինչ է մտածում, ինչ հոգսեր ունի, ինչ հույզեր ունի։ Երբ որ հայտարարությունը եղել էր սեպտեմբերի 3-ին, ես մի օր, երկու օր հետո գնացի Վանաձոր, երբ որ իմ մեքենան մտավ մեր բակ, այդպես շատ էր լինում, իմ հարևանները, ընկերները, ծանոթները դուրս են գալիս, ինձ դիմավորում են, խոսում են, ինչ կա, ոնց ենք, ինչ խնդիրներ ունենք, բան, եւ իմ հարևաններից մեկը դուրս էր եկել, ինձ դիմավորեց եւ ասեց, հիմա կարող ենք արդեն գնալ Ռուսաստան կամ Բելարուս ու 90 օր մնալ առանց դուրս գալու։ Երկրորդ հարցը, հիմա կարող ենք մեր մեքենաներով գնալ եւ 90 օր մնալ, չտանել մեքենաները Ուկրաինայի սահմանն անցկացնելու հետ Բելարուսաստան, որ հանգիստ մնանք, դեռ հանգիստ չենք։ Հիմա կարանք թե չէ։ Այսինքն ՀՀ քաղաքացում այդ իրավիճակում դա էլ է դրկ։ Մենք պետք է սալավ դիտակցենք, հասկանանք, այսինքն այնպես դուրս չգա, որ մենք էքսպերտային մակարդակում լավ հասկանում ենք, որ մեզ ինչա պետք, բայց մեր քաղաքացու հետ չենք կարողանում խոսել բացատրել, թե իրան ինչա պետք, որտեղ վերջիվերջո քաղաքացիներն են որոշում, թե Հայաստանը ուր գնա։ Եվ այդ ռեֆերենդումի մասին որ խոսք էր գնում, ռեֆերենդում, ես չգիտեմ, դա սահմանադրական ռեֆերենդումի մասին է խոսք գնում, թե ոչ, բայց եթե ռեֆերենդում լինի, օրինակ, ուղղակի սուտ հնարավորության կարծիքը հարցնելու, հնարավորության կարծիքը հարցնելու, դուք որ ինտեգրման կողմնակից էք, ես մտավախություն ունեմ, որ բանը մեծամասնությունը կասի, որ մենք կողմ ենք մաքսային միության ինտեգրմանը եւ հետագայում եվրասիական միության ստեղծմանը։ Եվ մյուս հանգամանքը, որ չի շոշափվում, շատ քիչ է շոշափվում, մաքսային միությունը դա սկիզբն է եւ դրա շարունակությունը լինելու է եվրասիական միության ստեղծումը, որին Հայաստանի Հանրապետությունը պատրաստվում է որպես հիմնադիր անդամ, այսինքն հիմնադրողներից մեկը, հանդես գալ մասնակցել եւ իր դերը ունենա, այսինքն եթե դուք ուշադիր նայեք հայտարարությունը, այնտեղ նաև նշված է դրա մասին, այսինքն այստեղ միայն զուտ տնտեսական միության մասին չի խոսքը գնում։ Իմ կոչը հորդորը հետևյալն է, որ հասարակական կազմակերպությունները, ՀԿ սեկտորը եւ իդեմս այս պլատֆորմի ներկայացիչների պետք է աշխատանք տանեն, պետք է շատ ակտիվորեն աշխատեն, եւ ես որպես ազգային ժողովի պատգամավոր նաեւ գործընկերս նշեցնենք, մեր ձեր ձայնը լսելի կդարձնենք ազգային ժողովում, բայց ազգային ժողովում
այս առումով ամեն ինչ բարձ է ակնհայտ, որտեղ գույցը ունի քաղաքական ուժ, գույցը ունի քաղաքական մեծամասնություն, եւ եթե քաղաքական ուժի ղեկավարը մի հայտարարություն անում, այդ հայտարարությունը պետք է աջակցություն ստանա քաղաքական մեծամասնության կողմից։ Այստեղ էս առումով նաեւ հայտարարության մեջ տեսա, որ թիրախներ են ընտրված, օրինակ ազգային ժողով, այո, այդ փաստաթղթերը վավերացման համար պետք է կանգնեն ազգային ժողով, դա ընդեր ժամանակ կա, կգան, քննարկումներ կլինեն եւ այլն եւ այլն, բայց էքսպերտային անաչար էքսպերտային գնահատականների կարիք, որտեղ շատ բարդ է հիմա հասկանալ ով է ճիշտ ասում, ով է սխալ ասում եւ այլն։ Եվ այդ ռեսուրսները կարծում եմ կսեկտորը ունի, որ կարող է վերլուծություններ ներկայացնել հասարակությանը, թե որ պարագայում ինչ է մեզ սպասում։ Մյուս մասով քննարկումների, որ քննարկումներ չկան, պետք է նշեմ, որ քննարկում եղել է ազգային ժողովում, արտաքին գործերի նախարարը հրավիրվել է ազգային ժողով եւ տեղի ունեցել հարցու պատասխան քննարկում, թե ուղեկցում Հայաստանի Հանրապետության ինչ հետ է կապված նշված հայտարարությունը եւ այլն։ Այսինքն օրենսդիր մարմնի մակարդակում նշված քննարկումները եղել են եւ հայտարարությունից հետո։ Հայտարարությունից հետո նկատի ունեմ։ Չէ, պարզակությունը նշում է, որ դրանից հետո լրություն է ես դրա համար եմ ասում։ Իսկ լրության մյուս մասով կոտրելու առումով պարզակությունը ես առաջարկում եմ, այո, լայն դաշտ բացել քննարկումների համար եւ հրավիրել նաեւ իշխանությունների։ Օրինակ ես հայտարարության մեջ տեսա, որ դուք այսօրվա բաց հավաքին հրավիրել եք նաեւ պատկան մարմինների ներկայացուցիչներին, որոնք ներկայացնեին դիրքորոշումներ, լավ կլիներ, որ նաեւ նշված մարմինները ներկայանային եւ իրենց դիրքորոշումները ներկայացնեն, եւ սա նաեւ կբարձրացնեմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը։ Բայց ես խնդրում եմ մի բան ակնհայտ է, եկեք սրա վրա մտածենք, եկեք չկտրվենք մեր հասարակությունից։ Այդ տպավորությունը ինձ մոտ կա, ես կարծում եմ, որ սա օֆիսի չի տպավորությունը, ես եմ կներում աշխատել, կդաշտի ակտիվ ներկայացուցիչ եմ եղել ժամանակին եւ այն ժամանակ էլ խնդիրը կարծում եմ ճիշտ է։ Իսկ տպավորություն չտեսի, որ մենք մեզանով հավաքվում ինչ-որ բաներ ենք քննարկում, բայց մեր քաղաքացիները դրանով եկել մասնակից չեն դառնում։ Եթե դա նա զայնը լսելի չի լինել, կամ ցանկալի ձևով լսելի չի լինել։